Իրանը առաջինն է եղել, որ դեմոկրատիա է հաստատել իր երկրում Աքեմենյան պետությունից է, պետության ժամանակ։ Եւ ինչու աշխարհի այսպես կոչված դեմոկրատական ուժերը չքննադատեցին Իսրայելին, որ նախահարձակ եղավ։ Պատերազմի ժամանակ հալվա չեն բաժանում։ Ես հասկանում եմ, երբ որ զինվորականներին թիրախավորում են, բայց ես զզվանք եմ ապրում, նողկանք, երբ որ մարդիկ թիրախավորում են գիտնականին։ Դա պետական ահաբեկչություն է։ Ես որպես Երևանի պետական համալսարանի դասախոս, երկարամյա դասախոս, դատապարտում եմ։ Չի կարելի գիտնականին ոչնչացնել, թիրախավորել գիտնականին։ Ամոթ է։ Եւ նորից ընդգծեմ, որ դա պետական ահաբեկչություն է։ Տեսանք, թե վերջին շաբաթվա ընթացքում քանի գիտնական թիրախավորվեցին Պարսկաստանում։ Գիտնականը համաշխարհային արժեք է։ Գիտնականը աշխարհի համար է ստեղծված եւ տարիների իր փորձը չի կարելի մեկ վայրկյանում գերեզմանի իջեցնել։